Բարձր է Բնակների բնակիչների սեփականության իրավունքով հողատարածքների հանրապետության վերաբերյալ
Կան, մարդիկ կան, ներկային էլ էլ։ Ուրեմն, ընդունելությունների ժամանակ հավաքածուների, նախորդ և այս տարի հանգստացած, մոտ 30-40 հավաքածիներ, եթե ոչ ավելի, մեր մոտ կա հստակ ստատիստիկան, թե ովքեր են դիմել չբնակեցված բնակարաններում բնակարան ստանալու, և մենք կարել ենք, այսինքն հաստել տվել ենք, իրենք գնացել են այդ բնակարանները տեսել, ուսումնասիրել և հրաժարվել։ Մենք բնականաբար կտրամադրենք նաև, նու անձնավորված չէ, բայց կարողանանք ստատիստիկորեն տրամադրել, թե ով դիմել է և այդ բնակարանները։ Այդ բնակարանները հիմա էլ կան, այդ բնակարանները որևէ մեկը որևէ դեր չի տարել, եթե մեր քաղաքացիների մեջ կգտնվեն ընտանիքներ, կգտնվեն մարդիկ, որ իրենք պատրաստ կլինեն այդ բնակարանները մեր նվիրատվության տան իրենց կամ փոխանցենք իրենց մինիմալ պայմաններով, և իրենք կարողանան դրանք իրենց ուժերով վերականգնեն այդ ասած մինիմալ պայմանները ստեղծել, մենք մեծ սիրով կտրամադրենք և կորժանդակենք նաև։ Դա երբևէ այդ հարցը մեր աչքից չի վրընկել, համբարձության ու հարակից շենքերում կան նմանատիպ բազմաթիվ բնակարաններ, որոնք մենք միշտ առաջարկում ենք քաղաքացիներին, որպեսզի իրենք գնան վերցնեն։ Ինչ վերաբերում է ձեր մյուս նշած տեղանքների, ասենք Հակոբյան փողոց, իսկ ով է ասել, որ Վանաձոր քաղաքում Հակոբյան, Նաիրի, չգիտեմ որ թաղամասերում ևս մեկ տնակային ավաններ մենք պիտի ըստ էության ունենանք։ Մենք ունենք 3 կոնսոլիդացված տնակային ավաններ, այդ թվում Սանկտ Պետերբուրգին, որը տնաշինական որևէ նորմի չի համապատասխանում, որովհետև գեոդեզական ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ այնտեղ ընդհանրապես չի կարա հիմքցվի, որովհետև 3-4 մետրից ջուր է, այնտեղ խոնավ տարածքի, հետևաբար այնտեղ տնաշինության համար մարդկանց հող չի կարող տրամադրվել, որովհետև քաղաքի նաև գլխավոր հաստատված հատակագծով դա այգու տարածք պիտի լինի քաղաքի կենտրոնական մասում։ Չեմ կարծում, թե մեր քաղաքացիներից որևէ մեկը, որ դիմաց լիներ տարբեր տարիների, թե իրենց տան 300 կամ 500 մետր հողամաս ու իրենք դրա վրա բնակարան կառուցել, որևէ մեկը հաստատ քաղաքացիներին չեր ներսի։ Եվ վերջինը, բազում թաղամասի բուլղարական բնակարան հավանում, մենք բազմիցս բնակիչների հետ հանդիպումների ժամանակ բնակիչները նույնպես բաժանվել են 2 խմբի, ովքեր կողմ են այդ տնակները կամ իրենց արդեն իսկ խարապաշինությունները սեփականաշներուն, ովքեր են դեմ են, որովհետև մարդիկ նաև հասկանում են, որ եթե իրենք համապատասխան ֆինանսական միջոցներ ունենան, համապատասխան սոցիալական պայմաններ ունենան, վաղուցուներ կառուցած կլինեին և այլն և այլն։ Հետևաբար այդ բնակիչներին միշտ առաջարկվում է, միշտ իրենց այդ խոսակցությունները կան, մանավանդ բազում այդ բուլղարական ավանի հողերը, դրանք պետական սեփականություն են, և մեր կտեմ նաև իտով տնակիչներին հավական անդամները մասնակցել, եթե կան առաջարկություններ, խնդիր չկա, մենք թարաջ ենք գնալու, իսկ Թևոսյան ավանում արդեն իսկ սկսվել են այդ սեփականաշտորման այդպես ասած գործընթացը, բայց մի վերապահումով այն քաղաքացիները, ովքեր բնակվում են առաջին հարկում, դրանք երկարկանի հին բարակներ են, ովքեր բնակվում են առաջին հարկում, դրանք կարծես թե կողմ են մեծ մասը, որ սեփականաշնորհվի այդ բնակարանները, բայց ովքեր որ բնակվում են երկրորդ հարկում, իրենց մեջ մարդիկ կան, որոնք դեմ են այդ բնակարանները բնակարան կոչելու և իրենց ապրող սեփականաշնորհում, որովհետև փայլուն հասկանում են, որ եթե հիմա որևէ հույս կա հետագայում բնակարան ստանալու, այդ բնակարանը ստանալուց հետո իրենք այդ այսինքն դառնալու են բնակարանի սեփականաշնորհ։ Մոտ օրերս մի քաղաքացի էր այցելել, եթե պետք լինի անձնական ներկտամ, իհարկե չեմ հանատականացրել, որը ասում, որ իրեն պետք չի այդ բնակարանը սեփականաշնորհ, քանի որ ինքը երկրորդ հարկի բնակիչ է այդ բարակների և իրենքի ինչին է պետք մի շարունով այդ բնակարանը սեփականաշնորհ։ Խնդրեմ ապավական նեց, ովքեր ունեն արտահայտելու։ Բարձր, բարձր, էլ է, ուղղ։ Հանդապ է։ Հանդապ է։
Barcelona, Barcelona, Barcelona. Acum, ce am făcut? Ce nu?